Տարերեկո եթերում Զինուժն է անցնող շաբաթվա կարևոր ու հետաքրքիր իրադարձություններով։ Կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված հանրապետությունում գործող արտակարգ դրության պայմաններում վիրուսի տարածումը բանակում կանխելու եւ հնարավոր ռիսկերը նվազագույնի հասցնելու ուղղությամբ ձեռնարկվող կանխարգելիչ միջոցառումներին զուգահեռ զինված ուժերը շարունակում է բնականոն գործունեությունը՝ ուժեղացված ծառայությամբ ի կատարածելով 2020 թվականի պատրաստության պլանի միջոցառումները։ Ինչով են առանձնացել եւ ինչ ուշագրավ իրադարձություններով էին հագեցած բանակային վերջին 7 օրերը կներկայացնենք առաջիկա րոպեներին։ Մինչև այդ համառոտային ամենի մասին, ինչ կպատմենք եւ կցուցադրենք։ Հանուն անձնակազմի առողջության և անվտանգ ծառայության կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակում պաշտպանական գերատեսչությունը բոլոր մարզերում բացահայտել է հսկիչ անցագրային կետեր, որտեղ սահմանվել է շուրջօրյա հերթապահություն։ Ճանապարհ դեպի բարձունք կարգախոսին հավատարիմ ուսումնական գործընթացն է վերսկսել Մոնթե Մելքոնյան վարժարանը։ Անվտանգության նկատառումներով պայմանավորված անձնակազմը նախ կորոնավիրուսի ախտորոշման թեստավորում է անցել։ Ուսումնական ակտիվ եռուզեռ վարժադաշտում և առաջնագծում զինծառայողները շարունակում են կատարելագործել մասնագիտական հմտությունները, պատրաստ ցանկացած պահի հետ մղել պայմանական ու իրական հակառակորդի հարձակումները։ Եվ երկաթյան նժույգ սանձողները, բանակի լավագույն տանկիստները արագ ու անվրեպ խոցել են բոլոր թիրախները։ Գնահատականը գերազանց։ Եվ այսպես հաշվի առնելով հանրապետությունում շարունակվող արտակարգ դրությունը և պետական մակարդակով ակտիվ պայքարը կորոնավիրուսի տարածումը կանխելու ուղղությամբ զինված ուժերը նույնպես շարունակում է ընդլայնել կանխարգելիչ միջոցառումների ցանկը։ Հանուն անձնակազմի առողջության և Զինուժի անվտանգ առաքելության ապահովման պաշտպանության նախարարությունը հանրապետության բոլոր մարզերում խոշոր համայնքներում հսկիչ անցագրային կետեր է բացահայտել, որտեղ սահմանվել է շուրջօրյա հերթապահություն։ Ռազմական ոստիկանության աշխատակիցները հետևում են պաշտպանության նախարարության տրանսպորտային միջոցների միջմարզային, միջքաղաքային շարժին, ստուգում փաստաթղթերը, իրականացնում զինծառայողների ջերմաչափում, գրանցում յուրաքանչյուրի տվյալները և հետո թույլատրում շարունակել ճանապարհը։ 1, 2, 3 Ռազմական ոստիկանությունն է ստանում անհրաժեշտ հանդերձանքը, համավարակից պաշտպանող միջոցները։ Զինուժի ռազմաբժշկական ծառայությունն է հատկացնում հակահամաճարակային հակուկապի անհրաժեշտ քանակը բոլոր ուղղություններով բաշխելու համար։ Հայաստանի ոստիկանության հետ համատեղ ուժեղացված ծառայության են անցել նաև ռազմական ոստիկանները բոլոր մարզերում համայնքների մուտքերի ելքերի մոտակայքում։ Ռազմական ոստիկանության ուշադրության կենտրոնում զինուժի մեքենաներն են, զինծառայողները, նրանց շարժը։ Վայոց-Ձորի մարզի տարածքում իրականացվում են երկու հսկիչ անցագրային կետերում շուրջօրյա ծառայություն, հսկվում է պաշտպանության նախարարության մեքենաների մուտքը ելքը, ստուգվում են, իսկ Եղեգնաձոր և Վայք քաղաքում իրականացվում է շուրջօրյա շրջիկ ծառայություն, ստուգվում են նաև մեր Կայազորի տարածքում սննդի մատակարարման մեքենաների անցուդարձը, նրանց թույլտվությունը, անձնակազմը։ Ռազմական ոստիկանության խմբերն ապահովված են հանդերձանքով ու շուրջօրյա լիարժեք ծառայություն իրականացնելու բոլոր պայմաններով և ամենակարևորը ակտիվ գործակցում են ուժային կառույցների առողջապահական հաստատությունների հետ։ Եթե զինտեխնիկայի զինվորական մեքենայի վարորդը ջերմություն չունի և ներկայացնում է անհրաժեշտ փաստաթղթերը, ապա կարող է շարունակել ճանապարհը։ Հակառակ դեպքում շարժը դադարեցվում է։ Կա համապատասխան բուժ աշխատակիցներ անհրաժեշտության դեպքում ջերմաչափում ենք կատարում, նոր երթերը թույլատրում ենք։ Նույն ծառայությունը ունենք մարզի տարբեր շրջաններում, տարբեր քաղաքներում և գյուղերում։ Մարզային բոլոր քաղաքներում նույնպես ռազմական ոստիկանությունը շրջում է, տեղում հսկում զինվորականների ելումուտը, աշխատանքային ու ոչ աշխատանքային օրերին, ցերեկն էլ գիշերն էլ։ Ստուգում ենք զինվորական մեքենաները, նրանց շարժը, որտեղ են շարժվում, ինչ ուղղությամբ, նշում ենք նրանց համարանիշները, զինհամարանիշները։ Ելումուտն Արցախի Հանրապետություն խիստ սահմանափակ է, այստեղ նույնպես անցակետեր են տեղադրված։ Հենց հայկական երկու հանրապետությունների հատման կետում ոչ միայն ստուգում, այլև ախտահանում են ռազմական նշանակության միավորները, սպաներին պատկանող մեքենաները։ ստուգումներ իրականացնում ենք, ճշտում ենք պատճառը, այցի, մուտքի, այդքանից հետո մենք ուղեկցում ենք ախտահանման կետ։ Ավտոմեքենաներն ախտահանում են, նոր արդեն թույլատրում են մուտքը հանրապետության տարածք։ Գերտապահությունը սահմանված է կայազորների ռազմական ոստիկանները օրը 3-ական խմբերով կփոխարինեն միմյանց ու կհետևեն անցուդարձին այնքան ժամանակ, որքան կարիքը լինի հանուն անձնակազմի առողջության ու Զինուժի անվտանգ առաքելության ապահովման։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Ճանապարհ դեպի Բարձունք Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի հայտնի այս կարգախոսը կրկին գործողության մեջ է։ Դիլիջանյան Բարձունքում գտնվող կրթահամալիրը վերսկսել է ուսումնական գործընթացը։ Կորոնավիրուսի համաճարակով պայմանավորված առաջնահերթ անձնակազմի անվտանգությունն ապահովելու համար թեստավորում են անցել անխտիր բոլորը՝ սպայական ուղեկավար կազմը, վարժարանի սաները, ուսուցիչները և տեխնիկական աշխատողները։ Վարժարանի տարածքում ակտիվ աշխատում են նաև բանակի հիգիենիկ համաճարակային կենտրոնի մասնագետները։ Ամեն օր ազգին տրամադրվում են պաշտպանիչ և ախտահանիչ միջոցներ, դիմակներ և ձեռնոցներ։ Դասապրոցեսը կազմակերպվում է պահպանելով նաև սոցիալական հեռավորությունը։ Զավեն Մաթևոսյանն է պատմում։ Պաշտպանության նախարարության Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի ավարտական դասարանների սաներն են։ Նրանց համար դասերը վերսկսվում են, պատրաստվում են շարժվել դեպի վարժարան։ Պաշտպանության նախարարության ղեկավարության հետ խորհրդակցություններից հետո որոշեցինք սկսել դասընթացները։ Իհարկե նոր հարթակները հնարավորություն տալիս են on-line ուսուցում իրականացնել, բայց ըստ ռազմամարզական վարժարանի պետ Գեգամ Սարգսյանի ոչ մի on-line դասընթաց չի կարող փոխարինել կենթանի դասին։ Կենթանի դասն ինտերակտիվ է, առավել բովանդակային ու արդյունավետ։ Գոնե 12-րդ դասարանցիների, այսինքն մեր շրջանավարտների համար, որոնք որ մի ամիս է մնացել, որ պետք է ավարտեն դասերը եւ դիմեն ռազմական ուսումնական բարձրագույն հաստատություններ, նրանց համար նպատակահարմար կտանք, որ վերսկսենք դասընթացները։ Բոլոր միջոցները ձեռնարկվել են սաներին ռազմամարզական վարժարան տեղափոխելու համար։ Հանրապետության 3 ուղղություններից հարմարավետ ավտոբուսները պատանիներին կտեղափոխեն Դիլիջան։ Բոլորը դիմակներով են ու ձեռնոցներով, մեկ առ մեկ ջերմաչափվում են եւ միայն բժշկի թույլտվությամբ մոտենում մեքենային, ախտահանում ձեռքերն ու զբաղեցնում իրենց տեղն ավտոբուսում։ Հանդիպում ենք երեկոյան Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Հիմա մենք սաներին մեկ ուսացել ենք տվյալ պահին, յուրաքանչյուրը ապրում է առանձին սենյակում, բոլոր միջոցները ձեռք ենք առնելու, որպեսզի իրար հետ շփվեն, գոնե այսօր, քանի որ տեստ հանձնելուց հետո վաղը հավանաբար պատասխանները կլինեն, որից հետո կարող ենք արդեն բնականոն հունով շարունակել մեր դասերը։ Հենց վարժարանի տարածքում լսարաններից մեկում աշխատում են ռազմաբժշկական ծառայության մասնագետները։ Նմուշարում է արվում անխտիր բոլորից։ Թեստավորվում են ոչ միայն սաները, այլև վարժարանի ամբողջ անձնակազմը, այդ թվում նաև տեխնիկական աշխատողները, որոնք նույնպես կարող են շփում ունենալ սաների հետ, բնականաբար ուսուցիչները, դասակի հրամանատարներն ու ղեկավար կազմը։ Լաբորատոր հետազոտություններից հետո 2 օր անց հայտնի դարձան թեստավորման արդյունքները։ Ի ուրախությունս բոլորը եղել են բացասական, թե սաներին է, թե ուսուցիչներին է, թե աշխատողներին է, թե բուժ պերսոնալին է։ Կազմակերպում ենք օրական 2 անգամ սաների ջերմաչափում, աշխատակիցների ջերմաչափում, ներկապային ջերմողներ չենք ունեցել, հետարկվում ենք, անգատներն ենք ճշտում, կազմակերպման նաև սնունդը տեղում օրական 3 անգամ, դասապատրաստման փուլը անցնում է ըստ դասացուցակների, պահպանվում է 1 մետր հեռավորությունը միմյանցից։ Նախազգուշական միջոցները ձեռնարկվել են նաև դասերի ընթացքում։ Ընտրված են 3 ամենաընդարձակ լսարանները։ Պահպանված է սոցիալական հեռավորությունը։ Սաները նստած են առանձին, կրկին դիմակներով ու ձեռնոցներով։ Ամեն օր տրամադրվում են պաշտպանիչ միջոցներ, դիմակներ, 3 անգամ փոխվում են ձեռնոցները, դասերից առաջ եւ հետո, ինչպես նաև ճաշարան այցելելիս ախտահանում են ձեռքերը։ Կարծում եմ, որ այս միջոցառումները բավարար պետք է լինեն, որպեսզի խուսափենք տհաճ միջադեպերից։ 10 և 11-րդ դասարանցի սաները դեռ կսպասեն համապատասխան որոշման, իսկ ավարտական դասարանցիների հետ պետք է խորհրդակցել։ Բանն այն է, որ նրանցից մի մասը որոշել է դիմել Ռուսաստանի բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններ, սակայն ելնելով ստեղծված համաճարակային իրավիճակից ոչ ոք չի կարող հստակ կանխատեսել, թե մեկ ամիս անց արդյոք Դաշնությունն իր դռները կբացի մեր ուսանողների համար։ Այնպես որ վերակողմնորոշվելու կարիք կարող է նաև լինել։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Gaz. Տանկիստների մասին մեր բանակի տանկային ստորաբաժանումները իրենց գրագետ մարտավարության բազմիցս փայլել են ոչ միայն մարտական գործողությունների ժամանակ, այլ նաև միջազգային մրցահարթակում աչքի ընկնելով մարտավարամասնագիտական բարձր պատրաստությամբ։ Հայ տանկիստները մարտունակ են եւ պատրաստ անհրաժեշտության դեպքում ցանկացած պահի արժանի հակահարված տալու հակառակորդին։ Այս ամենն իհարկե եւ առաջին հերթին ուսումնական ակտիվ վարժանքների արդյունքն է, որոնք օգնում են տանկիստերին արագ ու ճիշտ կողմնորոշվել, ուղիղ նշանառությամբ կրակ վարել, անվրեպ գործել եւ գերազանց կատարել ուսումնամարտական խնդիրը։ Լավագույն տանկիստների մարզումներին է անդրադարձել իմ գործընկեր Ներսես Իվանյանը։ Ես կենտրոնն եմ։ Եղերու։ Ուսումնական վարժության ղեկավարի հրամանով տանկի հաշվարկը զբաղեցնում է տեղերը, ստուգում է կապն ու զեկուցում պատրաստության մասին։ Տանկի հրամանատարը սերժանտ Լեոնարդ Պողոսյանն է։ Առաջ Վալերի Բրյուսովի անվան լեզվահասարակագիտական համալսարանի ուսանողն ու Հայաստանի ամերիկյան համալսարանի դասախոսը տարուց ավել է, ինչ գրում է զինվորական համազգեստն ու հպարտ կանգնում բանակի լավագույն տանկիստների շարքում։ Յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է ներկայանալ զինվորական ծառայության, քանզի դա սուրբ պարտականություն է, որը պետք է յուրաքանչյուր քաղաքացի տվյալ դեպքում կատարի։ Բանակ ասված դա երկնքից ընկած խնձոր չէ։ Բանակը բազմաթիվ բյուրավոր գեներալների, սպաների, ժամկետայինների, աշխարհազորայինների թափված արյուն, մի ընդհանուր կառույց, որի համար բազում ջանքեր են գործադրվել, եւ յուրաքանչյուրս գալով բանակ պետք է գիտակցենք եւ այդ ամեն ինչը պահպանենք։ Բոկվելով մեկնարկային գծից տանկը սրընթաց առաջ է սլանում։ Թվում է ոչինչ չի կարող այլևս կասեցնել 41 տոննա կշռող հսկայի շարժը։ Զրատեխնիկայի ընթացքն ու հաշվարկի գործողությունները համակարգող տանկի հրամանատարը անկեղծանում է։ Խոսքերը իզուլու չեն նկարագրելու այն զգացումը, որն համակում է իրեն տանկը սանձերից։ Այդ դղրձյունը, այդ ամեն ինչ, այդ սարսուրը զգացողություններ, որ դու ապրում ես, դա անհամեմատելի զգացողություն է։ Քեզ զգում ես ավելի հզոր, ավելի տրամադրողականություն է տալիս ճշտամու հանդեպ, քանի որ դու գտնվում ես 41 տոննա տեխնիկայի մեջ, եւ դու, եթե լավ հրամանատար ես, թե նշանառու օպերատոր եւ թե մեխանիկ վարորդ, այսինքն գիտես քո բուն մասնագիտության դերը եւ տիրապետում ես քո տեխնիկական եւ պրակտիկորեն ամեն ինչին, միանգամայն դու հպարտ ես քեզ զգում։ Եվ դու վստահ ես լինում քո սեփական ուժերի վրա, որ հաստատ հակառակորդին վնաս ես պատճառելու։ Ինչպես ցանկացած մասնագիտության, այնպես էլ ռազմական գործի յուրացման գործում չկան անկարևոր տարեր։ Լավագույն մասնագետը նա է, ով պատրաստ է իրավիճակի փոփոխման ցանկացած սցենարի, գիտակցում է թե ուսումնառության, թե մարտական ծառայության դերը մեր արժեքների պահպանման ու հարատևության գործում։ Թե սպա, թե շարքային զինվոր, սերժանտ կապ չունի, պետք է գիտակցի իր բուն արժեքը, ինչի համար է ինքը ծառայում։ Մեր նախնիները թափել են արյուն մեր հողի համար եւ մենք այսօր պետք է գնահատենք այդ թափված արյունը մեր պայքարով, մեր ուսումնական առաջընթացով։ Խոսելով ծառայության, դրա ընթացքի ու ձեռքբերումների մասին, տանկի հրամանատարը առանձնացնում է բանակային ընկերությունը։ Վստահ է, ոչինչ չի կարող բաժանել ծառայության ընթացքում իրար ձեռք մեկնած ընկերներին։ Ամենակաղցր եւ թանկ բանը զինվորական ծառայությունից, որ զինծառայողը, զինվորը տանում է իր հետ տուն, դա ընկերությունն է իր ձեռք բերած անձնավորությունները, լինի շարքային զինվոր, թե լինի հրամանատար։ Ընկերությունը չի հարցնում տարիք եւ զորացրումից հետո միանգամայն իմ շփումը պահպանելու եմ նրանց հետ։ Բանակի ընկերը տարբերվում է, իրոք, Ինչ վերաբերում է վերջին շրջանում բանակում տեղ գտնող փոփոխություններին, ապա դրանց շարքում Լեոնարդը առանձնացնում է զորամասային ճաշարանների նոր սննդակարգի անցնելը։ Պարզապես համեմատելու եզրը չկա նախկին բանակը ներկայիս բանակի հետ, անծայրածիր փոփոխություն կա, թե քանակական, թե ճիշտ պատրաստված լինելու։ Սնունդը կարծես ուտում ես եւ զգում ես, որ դու սնվեցիր քո սեփական տանը։ Սերժանտ ընդգծում է, հայրենասիրությունը զուտ բարդ չի, այն հավատամք է, հարկեղս դեպքում էլ անմնացորդ նվիրաբերման արտահայտություն, այն առանց ինչի անհնար է մեր հարազատների ու սահմանամերձ գյուղերում անհոգ գնած մանուկների խաղաղության պահպանումը։ Այսինքն, տվյալ դեպքում ես, երբ կատարում եմ մեքենավարում, կատարում եմ կրակային պատրաստություն, օգտագործում եմ իմ տեխնիկան, դա ամենևին ինքնանպատակ գործունեություն չէ։ Եվ եթե հարկ լինի, մի ամիս հետո, 2 տարի հետո, թե 10 տարի հետո, ես և իմ բանակային ընկերները պատրաստ ենք գլուխ գլխի համախմբել, ներկայանալ զորամաս և հարկ լինելու դեպքում մեր ունեցած մեր ստեղծած գիտելիքներով առաջ մղվենք դեպի մարտի։ Ծառայությունը չի ավարտվում 2 տարով։ Հայրենիքի համար քաղաքացու անհատի ծառայությունը հավերժ է։ Ներսես Իվանյան, Սիպան Գյուլումյան, Զինուժ։ Բանակային ուսումնական ակտիվ եռուզերը շարունակվում է զինված ուժերի պատրաստության պլանի համաձայն։ Միջոցառումների ցանկում բնականաբար գերակշռում են զորավարժությունները, որոնք զինծառայողների համար մասնագիտական փորձի հարստացման կարևոր երաշխիքներ են։ Թիկունքում եւ առաջնագծում մարզումները անընդհատ են օրվա բոլոր ժամերին։ Սահմանից թիկունք եւ հակառակը անտեսանելի կապն անխախտ է իրար կապող նույն առաքելությամբ, պատվով եւ բարձր մակարդակով կատարել հայրենիքի պաշտպանության խնդիրը։ Այս խոսքերի արժեքը հատկապես կրկնակի ընդգծվում է առաջին գծում, որտեղ շուրջօրյա մարտական հերթապահությամբ դիրքապահները հսկում են մեր երկրի խաղաղությունը եւ հարազատ ժողովրդի անդորը։ Ռեպորտաժ սահմանի հյուսիսային ուղությունից։ Աշխատանքային սեղանի տեղազերման պլանն է պայմանական մարտական գործողությունների խաղարկման սցենարով։ Անցկացվում է հրամանատարի շտաբային զորավարժություն, պաշտպանողական մարտի նախապատրաստումը և արումը թեմայով։ Կատարելագործում ենք հրամանատարական կազմին, գնդի հրամանատար շտաբի աշխատանքի կարգը, մեթոդը։ Վրանային ավանում մարտական կառավարման կետում սպայական կազմը տեղագրական ու մարտավարական կողմնորոշումներով ճշգրտում է պայմանական հակառակորդի քայլերը, որոշումներ կայացնում եւ այդ մասին զեկուցում վերադաս հրամանատարությանը։ Մարտական դիրքից հանել ազդակազմը եւ գրոհել հաունին մարտական դիրքի ուղղությամբ։ Խնդիրը դրված է ժամանակին հայտարարել հակառակորդի գործողությունները, բացահայտել նրա հավանական գործողությունները եւ մեր յուրային ստորաբաժանումների կողմից համապատասխան որոշումներ կայացվի, որպեսզի հակառակորդին համապատասխան հակահարված հասցվի։ Հակառակորդի հավանական գործողությունների բնույթին ու բովանդակությանը քաջատեղյակ անձնակազմը ոչ միայն թիկունքում, այլև առաջնագծում անընդհատ մարզվում է, զարգացնում մասնագիտական հմտությունները մեկ տարբերությամբ։ Այստեղ հակառակորդը պայմանական չէ, իրական ոտնձգություններ ու հարձակումներ կարող են լինել ամեն պահի։ Սարգսեն Սմբատյանը պատրաստ է մարտի։ Ազնագազմը լրիվ տիրապետում է իր պարտականություններին, մարտական հաշվարկով գործելիս դերազանց գործում են բոլորը։ Հիմնականում հին ծառայողներ են, ու շատ լավ տիրապետում են իրենց ծառայությանը։ Այս դիրքերում պայմանագրայիններ են, ազնագազմի գերակշիռ մասը մոտակա համայնքներից է, ինչն ավելի է պարտավորեցնում կրկնակի աչալուրջ ու պատրաստված լինել։ Սերժանտ Աղաջանյանը պատրաստ է մարտի։ Թիկունքում իրենց տներն ու ընտանիքներն են առջևում արկածախնդիր հակառակորդը, որը ջանք չի խնայում անկանոն ու անհեռանկար քայլերով խաթարելու փխրուն խաղաղությունը։ Այստեղ կանգնած պատրաստ ենք ամեն ինչի, չունենք ոչ մի մետր հող թշնամուն տալու, կյանքի գնով անելու ենք այն, ինչ մեզնից է կախված, ու պատրաստ են, այստեղ մեր ներքևում մի քանի կիլոմետր է հեռու մեր բնակավայրերը մեզնից, ու մենք իրավունք էլ չունենք հետ մտածել։ Շատ հպարտ եմ, որ սահման եմ պահում, ու սահմանապահներից մեկն էլ ես եմ, ես էլ իմ հայրենիքի պարտքն եմ տալի ու շարունակում եմ տալ։ Հայրենասիրությունն ու գերազանց ծառայությունը հենակետում օրինաչափ է բոլորի համար։ Այս փաստը դիրքապահներն ամրագրել են նաև լավագույնի կոչման արժանանալով։ Նախորդ ուսումնական տարվա արդյունքներով ստորաբաժանումը ճանաչվել է բանակում լավագույնը։ Հաջողության գրավականը հրամանատարն է ներկայացնում։ Համախմբվածություն կա, կոլեկտիվ կա ստորաբաժանումում։ Վերադասից է շատ բան կախված մեր հրամկազմից։ Տարեց տղերք են բոլորը, հասկանում են իրանց գործի լրջությունը։ Զինվորական կարգապահությամբ և առավելագույն զգոնությամբ դիրքապահները օրը 24 ժամ հետևում են հակառակորդի շարժին, դիտորդներն իրենց տեղերում են, դիտակետերում, հրամավճիչներում ու համակարգչի առջև, սահմանից այն կողմ տեղի ունեցող զարգացումները հսկելով նաև տեսադիտարկման սարքերի օգնությամբ։ Սարքը 50 անգամ կարում է մոտիկացնի, նկատելով հակառակորդին կամ ինչ-որ նմանատիպ խոչընդոտ, զեկուցում ենք համապատասխան դիրքի հավաքին, հետո ինքը արդեն իր գործողությունները կատարելով զեկուցում է վերադաս հրամանատարությանը։ Մեր ունեցած սպառազինությունը մեզ լիովին բավարարում է, դեռ առավել է, որ մենք մեր առջև դրված խնդիրը կատարենք։ Մարտական հերթապահությունը շարունակվում է սահմանված կարգով ու ժամանակացույցով, հերթափոխան հանձնած անձնակազմը հանգստանում է հակառակորդի առջև ապրող մարտիկի հոգեբանությամբ, գործելով նաև շախմատային խաղում։ Մարտադաշտը խաղատախտակն է, զինվորներն էլ խաղաքարերը, ստրատեգիական քայլերն ուղղվում են շախմատային մարտի հաղթանակին։ Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Մի լուսանկարի պատմություն, այս խորագիրն է կրում մեր հաջորդ տեսանյութը։ Իմ գործընկերն Այրա Համբարձումյանն այս անգամ գնացել է հրամանատարի և զինվորի մասին պատմող երբևէ նկարահանված լավագույն կադրերից մեկի հետքերով։ Պատմություն, որն ուղեկցվում է ապրումներով և հույզերով, այն իր պարզությամբ և անկեղծությամբ, լայն հնչեղություն ստացավ և հավերժացավ լուսանկարում, որը դեռ երկար տարիներ որպես պայծառ հուշ կմնա ներկայացվող տեսանյութի հերոսների ֆոտոդարանում։ Ների բազմանթամ ընտանիքը Քաշաթաղում է ապրում։ Բոլորովին վերջերս ընտանիքի հայրը Սամվելը որոշել էր Երևանից տեղափոխվել Բերձոր։ Արցախյան ազատամարտի տարիներին ինքը հենց Բերձորի ազատագրման մարտերին էր մասնակցել։ Վստահ է, ազատագրված հողը շենացնել է պետք։ Ավագ որդին Արայիկը հենց Բերձորից զորակոչվեց ժամկետային ծառայության։ Ապրիլյան մի առավոտ էլ լուրջ ստացան, թե հակառակորդն անցել է լայնածավալ հարձակման։ Սամվել Օրդուբեկյանը դիմեց զինկոմիսարիատ, հայտնելով ռազմաճակատ մեկնելու իր պատրաստակամությունը։ Պապան էլ ազատամարտիկ է, պապան 92 թվականից կռիվներին մասնակցել է, իսկ ապրիլյան 40-րդ պատերազմին, դե իմ աղբերս որ ընդեղ էր, դե պապան ուզած պետք է թար էլի, պապային չէին թողում այդ հար, բայց դե պապան գնացել է էլի, դե դիքը հարցրել է եղել, ոտով է գնացել Ասեջ ապրել։ Հայրն օր առաջ ցանկանում էր առաջնագծում գտնվող որդու կողքին լինել, հիմա արդեն ոչ միայն հայր ու որդի էին, այլև մարտական ընկերներ։ Եվս մի քանի ամիս և Արայիկը կզորացրվեր ու վերջապես հայր ու որդի կտոնեին ապրիլյան հաղթանակը։ Բայց սեպտեմբերի 2-ին հակառակորդի դիվերսիոն ներթափանցման փորձը կանխելիս Արայիկն ընկավ դիպուկահարի գնդակից։ Անխոս սա սովորական պատմություն չէ և բնական է, որ աննկատ չպետք է մնար։ Օրդուբեկյանների ընտանիքի պատմության այս դրվագը տեղ գտավ հարսանիքը թիկունքում ներկայացման մի դրվագում, դարձավ պատմություն ու դիպավ հարյուրավոր մարդկանց հոգիներին, դարձավ հայրենանվիրումի օրինակ ու դաս։ Ժամկետային ծառայության մեկնելու հերթը Արմանինն էր, Արմանն Արայիկի եղբայրն է, այժմ Օրդուբեկյանների 7 զավակներից ավագն է։ Արմանն էլ ժամկետային ծառայության անցավ պաշտպանության բանակի զորամասերից մեկում։ Ինքը շատ լավ անձնավորություն է, լավ զինվոր է, կարգապահ զինվոր է եղել, ծառայության ընթացքում աչքի էր ընկնում դրական կողմերով, կատարողական և պատրաստական, ինքը սիրում էր Արցախը, ինքը սիրում էր իր հայրենիքը և միշտ ասում էր, ես պատրաստական եմ իմ հայրենիքի համար, այն նման զինվորներով ենք մենք ուժեղ։ Իր ավագ ընկերոջ ու հրամանատարի կապիտան Գրիգորի Գաբրելյանի հետ Արմանը Ստեփանակերտի մշակույթի տանը ներկա էր հարսանիք թիկունքում ներկայացմանը։ Երբ մեր զորամասի հրամանատարին հրավիրել են հարսանիքը թիկունքում թատերական բեմադրությանը, որպեսզի մասնակցի, ինձ կանչել է իր աշխատանքային սենյակ ու ասել, որ այդ պատմությունը նմանա մեր ժամկետային պարտադիր զինծառայող շարքային Արման Օրդուբեկյանի կյանքի մի դրվագի կապված իր եղբոր հետ և առաջադրել է, որպեսզի ես անպայման մեր զինծառայողին տանեմ այդ հարսանիքը թիկունքում այդ բեմադրությունը դիտելու։ Ասաց բանը, ես ուզում եմ պարտադիր դու եթաս ներկա լինես, ասաց ինչի համար պարոն գնդապետ, ասաց քարոզիայի մասին է, ասաց բանը, գիտեմ տխուր է, ասաց որ ես չէի ուզի, որ դու գնայիր, ասում եմ, բայց ընդ մի հատ պահ կա, որ քո պապային էլ են ցույց տալի քարոզիայի ժամանակ, որ խոսում է պոստերից, ասում եմ ուզում եմ պարտադիր եթաս դիտես։ Իրենց ընտանիքին վերաբերող դրվագից հետո բնական է հույզերը զսպել հնարավոր չէր։ Հրամանատարը խոստովանում է, նույնիսկ իրեն էր դժվար։ Երբ պատերազմը արդեն ավարտված ետ են գալիս, բեմադրության մեջ պատերազմը ավարտված, մայրն է հարցնում, ասում է, ուր է Նարեկը, այդ Նարեկի կերպարը ինքը համադրում է եղբոր Արայիկին և սկսում է արտասվել։ Այդ վիդեոն, որ ցույց են տալիս պապայի, հետո ընդ է բանը, թվարկում են բանը, Օրդուբեկյան Արայիկի քարոզիա մասնակից Օրդուբեկյան Արայիկի եղբայրն է այստեղ նաև, մեկ է պապայի վիդեոն են ցույց տալի, այդ վաղ եմ էլի սկսում հուզվել է բանը, իմ կապիտանս բան է անում, դեմքս փակում է, որ կողից չտենան էլի, որ լացում է, ոբշե սաղն է հուզված էին էլի այդ վաղ, բայց դե։ Այսպես երբեմն նույնիսկ մեր կամքից անկախ ինչ-որ պահի, ինչ-որ մի տեղ մեր հույզերն ու ներքին ապրումները կարող են այսչափ բյուրեղանալ, այսքան տաք ու անկեղծ լինել, այսքան ինքնաբուխ ու անվարան կարող է լինել մեր արձագանքը մեր իսկ զգացմունքներին։ Եվ սփոփանքի խոսքեր եմ ասում, որ մենք էլ ենք անցել այդ ամենի մեջով, փառք Աստծո, հիմի պատերազմ չկա, գոտե պնդվիր, մենք քո հետ ենք, քո եղբոր վրեժը մեր վրեժն է։ Փորձել եմ սփոփել, որպեսզի հանգստանա, հանել նրան այդ վիճակից, որովհետև շատ ինքը իր մեջ լցված է այդ վրեժ խնդրությամբ։ Եվ անգամ հույզերն ու ապրումները կարող են հավերժանալ ու ամեն անգամ վերապրվել նոր ուժգնությամբ ու նոր գիտակցումով։ Հույզեր, որ ասելիք են, որ ավելին են, քան հազարավոր արտաբերված բառերը կարող են լինել։ Չեմ կարող էլի հիմա ասես խոսքերով բացատրեմ այդ նկարը իմ համար ինչա, բայց այն որ կարևոր պահին է արվել այդ նկարը, առաջինը։ Ամեն դրա մեջ շատ հիշողություններ կան էլի ամեն ինչ հետ կապված մանավանդ ծառայության։ Հրամանատարի ու զինվորի մասին պատմող երբևէ նկարահանված լավագույն կադրի հեղինակն էլ լուսանկարիչ Դավիթ Ղահրամանյանն է։ Ճիշտն ասած, ես չէի սպասում, որ այդ լուսանկարը նման արձագանք կունենար, բացի դրանից ես անձամբ չգիտեի, որ լուսանկարել Դավիթը ինձ, ու միշտ էլ դրական շատ լավ բաներ էի լսում իմ հասցեին և Օրդուբեկյանի հասցեին։ Գուցե մեզ համար սա էլ պատմություն է, որ հավերժացավ մնաց լուսանկարում ու հավանաբար զինվորի ու սպայի ծառայողական տարիների լավագույն հուշերից կլինի։ Լուսանկարն էլ ֆոտոդարանի կարևոր ու հիշվող լուսանկարների կողքին իր ուրույն տեղը կունենա։ Բայց կան դրվագներ, որ պատմություն են դարձել հենց լուսանկարի միջոցով, և կան լուսանկարներ, որ ինչ-որ պահի դադարում են անձնական լինել։ Դրանք դառնում են համամարդկային արժեքների, իդեալների խորհրդանիշ։ Այդպիսին կարող են լինել ինչու ոչ, նաև պատերազմական լուսանկարները։ Լուսանկարը իր մեջ ներկայացնում է հայոց բանակին, ինչպիսին պիտի լինի հայոց բանակը, ինչպիսին կա հայոց բանակը։ Մենք բոլորս մեր ազգի զինվորներն ենք, ու այդ լուսանկարը մեկը մյուսին համադրում է։ Նաիրա Համբարձումյան, Սիփան Գյուլումյան, Զինուժ։ Զինծառայողների իրավունքների իրացմանը խոչընդոտող գործոնները չեզոքացնելու, բողոքներին ու առաջարկներին օպերատիվ արձագանքելու, իրավիճակին տիրապետելու եւ անհրաժեշտ որոշումներ կայացնելու, ինչպես նաեւ հրամանատար զինվոր փոխվստահությունն ամրապնդելու նպատակով Հայաստանի Հանրապետության Զինված ուժերի գլխավոր շտաբի պետի հրամանով նախորդ տարվանից Զինված ուժերի գլխավոր շտաբում գործում է վստահության գիծ ծառայությունը 8501, 8502, 8503 հեռախոսահամարներով։ Ապրիլի 13-ից վստահության գիծ ծառայությունն անցել է ամենօրյա ռեժիմով աշխատանքի ժամը 9:00-ից մինչև 21:00, այդ թվում նաև շաբաթ և կիրակի օրերին։ Դիմումները, առաջարկները կամ բողոքները ըստ անհրաժեշտության կարող են ներկայացվել նաև անանուն։ Պաշտպանության բանակի ենթակա զորամասերի զինծառայողները վստահության գիծ ծառայությանը կարող են դիմել նաև 010-6600-0054 հեռախոսահամարով։ Անհրաժեշտության դեպքում բջջային քարտի հաշվին ոչ բավարար գումար լինելու պատճառով վստահության գծի զանգ ընդունած աշխատակիցը կապահովի հետադարձ զանգը։ Սահմանվել է խիստ վերահսկողություն վստահության գիծ դիմած զինծառայողների նկատմամբ խտրական վերաբերմունքն ու նրանց հետապնդումը բացառելու համար, իսկ նմանօրինակ երևույթ ի հայտ գալու դեպքում անմիջապես կնշանակվի ծառայողական քննություն և կընդունվի համարժեք որոշում։ Ըստ անհրաժեշտության բարձրացված հարցերի առնչությամբ կցուցաբերվի իրավական և խորհրդատվական աջակցություն։ Եվ ռազմապատում պատմական հիշողությունները սովորեցնելու ավանդույթ ունեն, հատկապես երբ խոսքը վերաբերում է մեր մղած մարտերին, հայ զորականի կերտած հաղթանակներին։ Մենք շարունակում ենք պատմել Վարդանանց պատերազմի մասին, որը բազմաթիվ դրվագներ է պարունակել, բազմաթիվ հաջողություններ ունեցել։ Արման Բայրամյանը ներկայացնում է ավարարին նախորդող տարիները և պայքարը հանուն անկախ պետականության։ Թվականը հայոց պատմության էջերում վկայակոչվեց իբրև մարտական հաղթանակների, ռազմական հմուտ գործողությունների և իհարկե Վարդանանց երկրորդ բանակի փառավորման տարի, սակայն ինչպես հայտնի է, հաղթանակը հաճախ զուգորդվում է զիջումով, շատ հաճախ փառավոր նվաճումն ընդմիջվում է պարտությամբ։ Այսպես եղավ նաև մեր պատմության այդ դրվագում, երբ Վարդանանց վերելքին զուգորդեց Վասակյանների անկումը։ Թշնամիներից դեռ երեկ իր հողը հիմնովին մաքրած մարզպանական Հայաստանը այսօր արդեն կանգնած էր արյունալի և անպատվաբեր եղբայրասպան քաղաքացիական պատերազմի մարտարավերի առջև։ Այն ժամանակ, երբ Մամիկոնյաց իշխանը երկրորդ բանակի հետ միասին հայրենիքից հեռու մարտնչում է ռազմավարական ամրության, ճորապակի գրավման համար, Սյունյաց Վասակը իր երրորդ բանակով աղվանք շարժվելու փոխարեն անսպասելիորեն իր հարվածն ուղղեց յուրայինների դեմ, Սյունիքից արշավելով միջնաշխարհ։ Դավադիր իշխանը ծրագրում էր քաղաքամարի և երկրի կենտրոնական շրջանի գրավման վերջակետ դնել Վարդանանց ապստամբությանը և բռնազավթել ռազմաքաղաքական ղեկավարի պաշտոնը։ Երրորդ բանակի հրամանատար Վասակ Սյունեն արդեն դիմեց այդ ժամանակ բացահայտ դավաճանական քայլերի։ Նա իր զորքերի մի մասով, որտեղ մյուս մասը չենթարկվեց այլևս նրան, մի մասով մտավ Այրարատ, գրավեց Այրարատի գլխավոր քաղաքները։ Հեռացել է քրիստոնեության ուխտից եւ ավերել հայոց աշխարհի շատ տեղերը, մանավանդ արքունի ձմեռոցները, որոնք զորքի կայաններն էին, Գառնին եւ Երամոնսը եւ Դրասխանակերտը, Մեծ Դաստակերտը, Վարդանաշատը եւ Օշական ամրոցը, Ձողակերտ ավանը եւ Արմավիրի բերդը, Կուաշ ավանը, Արուճը, Աչնակը եւ ամբողջ Արագածոտնը, Արտաշատի նահանգը եւ նույնիսկ Արտաշատն ամբողջովին։ Բարեբախտաբար Վասակ Սյունու երրորդ բանակի շատ զորագնդեր իրենց հրամանատարների հետ միասին հավատարիմ մնացին հայրենիքի ազատագրման իրենց սուրբ ուխտին։ Ժամանակին անջատվեցին նրանից և քաշվեցին երկրի խորքերը, սակայն անգամ կրճատված անձնակազմով երրորդ բանակը Սյունյաց իշխանի ձեռքում շարունակում էր վտանգ հանդիսանալ։ Վասակը սրընթաց ռազմարշավով ուղղվեց միջնաշխարհ, ասպատակելով այնտեղի ամրոցներն ու քաղաքները։ Առաջին բանակը, որ հսկում էր հայրենիքի առավել վտանգավոր սահմանը, այս պայմաններում ուղղակիորեն չէր կարող օգնության հասնել այնտեղ տեղակայված սակավաթիվ գայազորներին։ Եվ այն գունդը, որ Ատրպատականի կողմերում էր, չկարողացավ օգնության ձեռք մեկնել միջնաշխարհին։ Իսկ այնտեղ մնացած բոլորը փախուս տալով այդ անօրենից, քաշվել են երկրի մի ծայրը և դեռևս պահում են Քրիստոսի սիրո միաբանության ուխտը ձեզ հետ։ Իսկ նրանք, ովքեր նրա հետ էին, ոմանք փախան ամեն մեկն իր տեղը, բայց ավելի բազմաթիվ են նրանք, ովքեր մոլորվեցին և հետևեցին նրա ամբարշտության։ Հաջորդ քայլն արդեն Վարդանանցն էր, Մամիկոնյաց իշխանը ստանալով բույժը շտապում էր հայրենիք։ 30 օրվա ընթացքում անցնելով մոտ 700-800 կիլոմետր ճանապարհ, առանց զոհեր կրելու, առանց ինչ-որ մեծ կորուստների, որոնք գրեթե անխուսափելի են լինում նմանատիպ անցումների, երկար անցումների ժամանակ, կարողացավ ուրեմն վերել հասցնել իր բարակը մեծ փառքով եւ այն ամբողջ ռազմավարով, որը նախել էր ջարդված պարսկական բանակներից. Հայոց զորքը խիստ շտապով չվեց այնտեղից, մեծ ավարով եւ անչափ հարստությամբ նորից հայոց աշխարհը վերադառնալու համար. Այնտեղ զորավարը խնամքով կարգավորում էր զորքի շարժը առաջապահներով, վերջնապահներով ու կողմնապահներով եւ 30 օրվա մեջ բոլորին ողջ ու առողջ հասցրեց հայրենի երկրի սահմանները. Հասնելով Հայաստան, Վարդանն իր շուրջ համախմբեց բոլոր հավատարիմ ուժերին, պատրաստվելով քաղաքացիական պատերազմի եզրափակիչ փուլին։ Լուր հասավ Ուրացյալ Վասակին և նրա հետ եղած իշխաններին Վարդանի զորախմբի արիության ու քաջության մասին աղվանից աշխարհում, ինչպես նաև հոների հետ միաբանվելու մասին։ Դեռ միմյանց չէին հանդիպել, նա մի գիշերից օգուտ քաղելով փախավ ընկավ իր երկրի ամրոցները և այնպիսի տագնապի մեջ հեռացավ, որ Այրարատ գավառից վերցրած գերին ու ավարը իրն էլ ակամա վրան ավելացավ, թողեց ու փախավ։ Հակառակորդ ճամբարում դրությունն նոր օրի օրհասական էր դառնում։ Շրջափակման մեջ ընկած Վասակի զորքերը փակված էին Արարատում և Սյունիքում։ Մեկ կողմից հաղթանակած երկրորդ, մյուս կողմից արդեն 35,000-անոց առաջին բանակներ սեղմում օղակը և դավադիր իշխաններին չէր մնում ոչինչ, քան նահանջը Սյունիք։ Քաղաքացիական պատերազմը տևել է ընդամենը 1,5-2 ամիս։ Այսինքն այդ ընթացքում հայկական երկրորդ բանակը Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ և առաջին բանակը Ներշապու Արծունու գլխավորությամբ շրջափակել են Սյունիքը, գրավել են մի շարք ամրոցներ և կարողացել են փաստորեն ճնշել այդ ապստամբությունը իր բնում, այդ ընթացքում իհարկե եղել են ցավալի կորուստներ։ Կարճ ժամանակում Վարդանանք մաքրեցին Սյունիքը Վասակյաններից։ Հայաստանը կրկին ազատագրված էր ու միաբան։ Անհրաժեշտ էր սեղմ ժամկետում վերականգնել երկիրը, վերակառուցել վնասված ենթակառուցվածքները։ Վարդանը տեսավ իր աշխարհի երկբարակությունը, ամենևին չվախեցավ թերհավատությամբ, թեպետև ստուգեց իմացավ իրեն միաբանվածներից շատերի երկմտությունն էլ, այնուամենայնիվ ինքն իրեն սիրտ տվեց և իր զորքին էլ քաջալերեց, քանի որ դեռ ինքը գրաված էր պահում թագավորանի ստեղերն այն նախարարների հետ միասին, որոնք չանջատվեցին Սուրբ Ուխտից։ Հրաման տվեց ամբողջ զորքին հավաքվել Արտաշատ քաղաքում, այն ետ կացածների փոխարեն, որոնք գնացին Սյունյաց իշխանի հետևից, կարգեց նրանց եղբայրներին կամ որդիներին և ամեն մեկին տվեց նրանց զորքերը, որովհետև ամբողջ երկիրը նրա իշխանության տակ էր։ Թեև այս ներքին պատերազմը շատ կարճ տևեց, բայց վնասը, որ հասցրեց Վարդանանց գործին, հիրավի հսկայական էր։ Ռազմական ներուժի մասնակի կորուստին զուգահեռ Վասակի ջանքերով մարզպանական Հայաստանը միայնակ մնաց իր պայքարում։ Դավաճանական գործողությունների հետևանքով Վարդանի փայլուն հաղթանակները չհասան իրենց գերնպատակին, տապալվեց տարածաշրջանային պաշտպանություն կազմակերպելու նախագիծը։ Եվ երբ այս բոլոր չարիքները հաջողվեցին նրան, նա քանդեց նաև վրաց աշխարհի միաբանությունը հայերից, աղվանիցն էլ չթողեց առաջ շարժվել։ Նույն ձևով ետ պահեց նաև աղձնիած երկիրը։ Թուղթ գրեց նաև հունաց երկիրը Վասակ անունով մի մարդու այն Մամիկոնյաններից, որոնք հույներից արարության մեջ էին, ցույց տալով ամեն ինչ հեղաշրջված և սուտ ու սխալ։ Պարսկական զորքերին հաջողվում է օգտվելով Հայաստանում տիրող իրավիճակից հետ վերցնել նախաձեռնությունը իրենց ձեռքը և նորից գրավել ճորապահակը, նորից իրենց կողմը տարբեր միջոցներով քաշել վրաց և աղվանացի ֆեոդալներին և հայկական բանակը փաստորեն մնում է միայնակ, բայց ամբողջությամբ վերահսկողության տակ պահելով Հայաստանը։ Վասակի ջանքերով վերացվել էին պայանի պաշարները երկրի կենտրոնական հատվածում և բանակատեղիներում։ Վարդանին չէր մնում ուրիշ ոչինչ, քան ցրել զորքը ձմեռոցներում, հրամայելով պահպանել մշտական պատրաստությունը և հավաքվել առաջին իսկ կանչով։ Վասակը ավիրել էր սննդամթերքի պաշարները, իր հետ էր տարել նաև և տեղում չէին կարող մնալ այդ զորքերը և տեղում պատրաստվել, բայց ուղարկելով նրանց տարբեր ուրիշ նահանգներ և գավառներ, Վարդան Մամիկոնյանը պատվիրել էր նրանց պատրաստվել, այսինքն և մարզվել, զորավարժություններ անցկացնել, նոր զորակոչիկներ ներգրավել իրենց շարքերի մեջ, քանի որ Արսկական ներխուժումն անխուսափելի էր այլևս։ Վասակյանների դավադրությունը ճնշելուց հետո Վարդան դարձավ Մարզպանական Հայաստանի միահեծան առաջնորդը։ Նորընծաղ ղեկավարը ձեռնարկում էր բոլոր հնարավոր միջոցները բանակն ու երկիրը վերահսպարսկական ներխուժմանը պատրաստ պահելու համար։ Պետք էր մշակել նոր նախագիծ, մարտավարություն եւ իհարկե կռել հաղթանակին նոր բանաձևը։ Հայերին հնարավոր չի հաղթել, հայերին հնարավոր է միայն պառակտել։ Քրիստոսի ծննդից 6 դար առաջ Պարսից Դարե արքայի այս միտքը գովքի, բայց եւ անեզքի նման քայլում է մեր ազգի եւ պետականության հետ միասին։ Հաճախ արիության եւ հերոսության վեհագույն դրսեւորումներն անպտուղ են մնացել մեկ կամ մի քանի անհատի փոքրոքության պատճառով։ Հաճախ հենց այս մի քանիսի գործողություններն են վերել քյուղին բռնած մեր հայրենիքն անկման դատապարտել։ Վասակյանների ապստամբությունը եւ կործանումը չկանեցրեց Վարդանանց, սակայն հեռացրեց եւ առավել դժվարացրեց հայրենիքի պաշտպանների բաղձալի երազանքը։ Անկախ ինքնիշխան եւ հզոր Հայաստանի կերտումը։ Այսուհետև հրամայականը միայն պաշտպանությունն էր, հակառակորդը չպետք է անցներ սահմանը եւ գինը, որ պետք էր վճարել, աներևակալի աճեց։ Ճնշելով թշնամուն ներսում եւ մնալով առանց աջակցության դրսից, Վարդանանց ուրիշ ոչինչ չէր մնում, քան ուժերի գերլարումով պատրաստությունը վերջին եւ վճռորոշ ճակատամարտին։ Հենց բաց մարտում պետք է վճռվեր Հայաստանի բախտը եւ պաշտպանվեր հայության հավատքը, ինքնությունը ու գոյության իրավունքը։ Թեպետ մենք փոքր ածու ենք եւ թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու եւ հիշատակելու արժանի շատ ծրագրագործությունների կատարում։ Այսքանն ենք առանձնացրել անցնող շաբաթվա բանակային անցուդարձի կարևոր իրադարձություններից։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։